Առաջարկություն, ամեն մի արդյունի մեկ պատասխան, այսքան լուրջ ոչ մի անգամ դուք չեք ընդունել, բայց պետք է շատ լուրջ ընդունեք, հասկանաք, նստեք, ծանր ու թեթև անեք, և սա է միակ լուծումը։ Ձեզնից շատերը շատ մոտ 10 տարի ինչ անենք, բոլորը ասվեց ինչ անեք, ինչպես անեք, ոչինչ չարեցիք, և սրա վերաբերյալ անեկդոտ կամ հին խոսք չասեմ, որպեսզի ավելորդություն չլինի, բայց ամեն ինչ իր ժամանակը իր տեղն ուներ, և ամեն ինչ օգտագործեցիք, ամեն ինչ փչացրեցիք, և այսօր կանգնած եք կործանման եզրին, սա իրոք կործանում է, և թող ձեզ չթվա, եթե մի քանի տարի պետք է սա տևի, այս անորոշությունը, դա ավելի լավ է, քան այսօր անմիջապես լրիվ Հայաստանը կոտորվի վերանը, դա ավելի վատ է, ինչքան ձգձգվի, այնքան վատ է։ Բորենիները, ինչպես ձեզ միշտ նշել եմ, Անգլիայի թագուհին մի կողմում դրեց Կրեմլին, Հայաստանի այս 4 սրիկաներին կոխեց Կրեմլի հետևը, Լևոնի այդ սրիկայի, այդ անտաղանդ, այդ ոչխարի, դե թող հիմա էլ դուրս գա ասի, որ թուրքերի հետ քիրվայություն ենք անելու, նա բացի սուտը, բացի իր տերերին ծառայելը, ոչ ամոթ ունի, ոչ պատիվ, նույն էլ այս նկարում տեղադրված բոլորը, սրանք բոլորը խեղկատակներ են, խեղկատակներ, և Հայաստանի մի մասիտ, ովքեր Ռոբերտ Քոչարյանը Պուտինի ընկերն է, Պուտինի ընկերը ինչ արեց, Պուտինի ընկերն էր, թե Պուտինի շունն էր, և շանը կացով տվեց, ասեց գնա արխը ընկի, այսօր ամենադժվար պահն է, ամենադժվար պահը, սրանից դժվար պահ չկա, գիտեք սա որ պահն է, և որ ծայր աստիճան մահամերց հիվանդին դեռ վիրահատություն են կատարում, և վիրահատությունը ես եմ առաջարկում, չունեք այլ տարբերակ, ոչ մի տարբերակ այլևս չկա, և որ ասում են, ասողին լսողը պետք, և հիշեք, կարևորը նա չէ, թե դուք ով եք, կարևորը նա է, թե ինչ ուսուցիչ ունեք և ինչ է ձեզ սովորեցնում։ Այսքան տարիների ընթացքում մեր 111 անդամների բոլոր գիտելիքներն ու ամեն ինչը հրամցվեց ձեզ, ասվեց, որ ինչ է երկրի ներսում կատարվում և դրսից ինչ է սպասում։ Նույնիսկ Նիկոլի 18 թվականի, թե Նիկոլը ավելի կեղտոտ անարխիա է ստեղծելու Հայաստանում և շունը տիրոջը չի ճանաչելու, չեք հասկանալու ինչպես եք մահանում, այդ էլ չընդունեցիք, նորից ցույց են տալիս, որ Հայաստանում կամարդ, որ հավատում է, որ Նիկոլը դա սրբություն է, և իրականում, եթե ինձ հարցնեք, ես Հայաստանի 90%-ին կգնդակահարեի, կգնդակահարեի անխնա, ոչ թե նրա համար, որ կեղտոտ զզվելի անուղեղ ազնավորություններ են, այլ ամոթ է, որ նրանք նույնպես կրում են հայի անուն, նույնն էլ Ռուսաստանում գտնվող այդ մի քանի սրիկաներին Լավրով, այդ Կուրղենյանի թոռը, Բաղդասարով, Մարգարիտա Սիմոնյան, թե ինչ, այդ բոլորին, որ ամոթ է, որ նրանք նույնպես կրում են հայի անուն, ազգանուն, նույնը սրանց, ինձ թվում է, հասկացողը հասկացավ, թե ինչ եմ ասում,
Հիմա սա վերաբերվում է բոլորիդ կամ նրանց, ովքեր իրոք մտածում են իրենց զավակների, իրենց ընտանիքների, իրենց ապագայի, Հայաստանի, քանի որ թեկուզ միլիարդատեր լինեք, այսօրվա պայմանները այնպիսին է, որ Հայաստանից փախչելու դեպքում, քանի որ բոլորը կոդավորվելու են, կորչում է ձեր միլիարդները, դուք չեք կարող ասել այդ միլիարդը, որտեղից անմիջապես կորչելու է կամ ձեզ սատկացնելու են, կամ դնելու են ձեր վրա օրական $100 կարող եք օգտագործել կամ $20 ոչ ավելի, եւ այդ թուղթը, որ պահել եք, որ Հայաստանը կլպեցիք տարակ, այդ թուղթը իրենից ոչինչ չի ներկայացնում, թեկուզ ոսկե եք սարքել, դա էլ չի իրենից ոչինչ չի ներկայացնում, այդ ամենը երբ որ դառնար զենք, այդ ամենը երբ որ դառնար գործարան, ֆաբրիկա, գիտահետազոտական կենտրոններ, դա էր ամենա մնայունը, դա էր հիմնականը, իսկ այն ինչ որ գողացել եք եւ ձեզ միլիարդատեր եք համարում, թե միլիոնատեր, բոլորը հավասարվելու եք զրոյի, դա այդպես է, եւ այս բորենիներին, չորսին Մոսկվան դնելով Հայաստանի ղեկին և Հայաստանը հասցնելով ծայր աստիճան աղքատության, անորոշության, առանց գործարանների, ֆաբրիկաների միայն հանքեր կրել, տանել, դա սրանց բոլորի հայրիկ Լևոնի ծրագիրն է, և այս երեք տականքները ներքևում նորից խաղում են Լևոնի ծրագրով, և իրենք նույնպես չեն հասկանում, որ ամեն ինչ արդեն կորած է, իրենք արտասահմանում, քանի որ մենք արտասահմանում 8 միլիոն ենք, դուք տրուպ եք արդեն, ձեր լեզվով ասած, ընտանյոք հանդերձ, ցանկացած հայ 10-15 տղա հավաքվելու են ձեզ կողանան տանեն ընտանիքներով և մորթեն, դուք չեք էլ հասկանա, որտեղից եկան այդ մարդիկ, ինչպես դա կատարեցին, ինչպես օրինակի համար Գերմանիայում Գերմանիայի կառավարության հետ կամ Գերմանիայի տվյալ քաղաքի Բադեն-Բադենի ոստիկանության հետ կապ հաստատեցին, տարան ձեզ, ոչնչացրեցին, չեք էլ հասկանալու դա ինչպես եղավ, քանի որ դուք այդտեղ չեք, դուք չգիտեք նաև արտասահմանում ինչպես են գնվում, ինչպես են ծախվում և ինչպես են կատարում այդ ամենը, նստել եք միայն կարողացել 20,000 զորք կանգնացնել, ոստիկաններին այդ տախտուկ և Հայաստանը կլպել, վերացնել, դարձնելով անապատ, միևնույն ժամանակ, Սերժի ժամանակ դեռ 14 թվականներից եմ շեշտել, Հայաստանը պետք է արագ զարգանա, գոնե զենք պետք է գնվի, իսկ նույնիսկ երեկ իմացա, որ Նիկոլի ժամանակ սերբերը առաջարկել են այդ զենքը չեք գնում, և այսօր Պուտին Բորենին Էրդողանի և Ալիևի հետ միևնույն ժամանակ զանգելով Նիկոլին, քանի որ Նիկոլն է այսօր գլխավորը, Նիկոլն էլ գնում է Ռոբերտի մոտ, որտեղ հավաքվում են Լևոն, Սերժիկ և այլն, որոշում, թե որ շրջանները տան Պուտինը հրամայել է, այդպիսով Հայաստանը կործանվելու է, և ինչ եմ առաջարկում ես, այլևս չասեմ սրանց մասին, այս բոլորը բորենիներ են, Ալիևը նույնիսկ իր կնոջը մատով ձեռք չէր տա, գիշերը կողքին չէր քնի, եթե Անգլիայի թագուհու ցանկությունը դա չլիներ, և բոլորդ հասկացաք, որ բոլորդ խղճուկ ոչնչություններ եք, ինֆուզորիաներ եք, քանի որ ոչ կրթություն ունեիք, ոչ խելք ունեիք, ոչ մակարդակ, ոչ էլ պատիվ, նույնիսկ ես երկուսը Արցախի համար պատիվ չունեիք, գոնե փրկեիք, ասեին, որ Սերժը տվել է 3 միլիարդ գնել այսպիսի զենք և Արցախի այսքան մասը հետ բերեց, կամ Շուշի չէին մտնելու, կամ ինչպես ռմբակոծում էին
Ստեփանակերտը պետք է Գանձակն ու Բաքուն այդպես ռմբակոծվեր։ Դրա համար բոլորը տախտ գալի, ինչպես եկել եք ձեր դատարկ և անվորակ ուղեղներով, այդպես էլ սատկելու եք ձեր հետևից տանելով մի ամբողջ ազգ, քանի որ ստրուկներ դարձան, մտավորական եք ասում, ինչ եք ասում, մտավորականները, ոստիկաններ և այլն։ Այժմ Հայաստանի ոստիկաններին, Սերժի ժամանակ մի քանիսը, որ Նիկոլն էր ասնում, փախան Ռուսաստան և մի 4 հոգի, մի հոգի էլ փախավ արտասահման։ Ռուսաստանինը շատ խնդրեց մեկը, ներել տվեցինք, ասելով, որ Հայաստանի այդ բոլոր թուլեքին հայտնի, որ դրսում իրենք ընտանյոք հանդերց գլխատվելու են, սարսափելի մահով են մահանալու։ Եվ նա մի քանիսին, ում ճանաչում է, ասել էր, և մի քանիսը դուրս եկան, մնացածը մնացել են։ Այսօր այն բարձր ոստիկանները, որքեր սրանցից գումար են ստանում, դրանք ավելի սարսափելի ձևով են արտասահմանում պատժվելու, իսկ այն ցածրերը լավ կլինի հենց այսօր զենքերը վայր դնեն, անցնեն ժողովրդի կողմը։ Հակառակ դեպքում դրսում դուք ընդամենը մեկ ամիս կարող եք ապրել, ձեռք չենք տակ ուրախանակ, մինչև հատիկ-հատիկ ձեզ տարվի և մսաղացով եք աղվալը, չհասկանալով, որ հենց դուք եք պատճառը, որ այս բորենիները կարողացան Հայաստանը քանդել։ Եվ այստեղ նաև ամբողջ աշխարի հայերին եմ սա ասում, հասկացեք, եթե չկա հայրենի տուն, ցանկացած տեղ մենք միայն հյուրանոցում ենք։ Լինի Ամերիկայում եք ապրում, Եվրոպայում, Ռուսաստանում, թե աշխարի որ ծայրամասում, թե ամենաշքեղ տեղը, առանց Հայաստանի դուք բոլորդ ոչ ոք եք, մենք բոլորս ոչ ոք ենք։ Եվ սրանք մեզ դարձնելով ոչ ոք, դարձնելով գնչու, սրանք պետք է ստանան իրենց արժանի պատիժը, նրանց նույնիսկ ծծկեր, լակոտից բռնած պետք է լրիվ բոլորը գլխատվեն, քանի որ այդ ծծկերի օրինակի համար Ռոբերտի և աղջիկը և տղաները և հարսները բոլորն էլ տեղյակ է եղել, նա ինչ անում չեն կանգնեսել իրեն հորը, նույնը Նիկոլը, նույնը Սերժը, նույնը Լևոնի թորներից բռնած, տղուն դեռ չեմ ասում, թորներից բռնած բոլորը պետք է գլխատվեք, և ցանկացած դատավոր, դատախազ, ցանկացած բժիշկ, ովքեր երեխաներ են վաճառել, և այլն, բոլորը գնդակարության հոդվացի տակ եք արտասահմանում։ Եվ սա թողնելով աշխարհի հայեր, հիշեք, որ միակ ճանապարհը, այսօր ինչ մնացել է, սա է։ Անգլիական դեսպանատան առաջ, թե Հայաստանում, թե ցանկացած երկրում, պետք է մոտենալ շատ գրագետ ձևով, ոչ թե այսպես, ինչպես ես եմ ներկայացնում, ամեն մեկը կարող եք նաև շատ բարձր որակով կազմել այդ, ստորագրել մի խումբ հայեր կամ ընդհանրապես թողնել ամբողջ հայերի կողմից առաջարկություն, որպես արարիչ ազգ քեզ ենք դիմում, Եղիսաբեթ II, գիտենք, որ առանց քո թույլատրության ռուս, թուրք, ազերի և սիրական ահաբեկիչ բորենիները չէին հարձակվի Արցախի և Հայաստանի Հանրապետության վրա։ Որպես աշխարհի տեր և թագուհի, այ արարիչ ազգիս համար դու դիր պայմանները, ինչպես ապրենք մեր պետականության մեջ, կամ թագուհին արարիչ ազգին վայել է իր զորքով, մեզ Բրիտանիայի զորքով ոչնչացնի,
Քան անվայել այդ ռուս, թուրք, ազերի բորենիների երախն ես տալիս, որը վայել չէ թագուհուն, այ ազգը կարող է կանգնած մեռնել միայն։ Այո, ինչպես Ամերիկա մայր ցամաք կոչվածի կարմրամորդները, այնպես էլ մենք այսօր դրված ենք զոհասեղանին։ Եվ չկասկացեք, նույնիսկ այն բևեր, թե ինչ-որ ընդդիմություն են Սերժ Ռոբերտ կամ մեկ ուրիշին հիմա կհանեն դուրս, դրանք բոլորը խաբեություն է։ Արդեն պարանը մաշված, մենք հայերս ձորից կախված ենք, եսպես թե ենպես պետք է ոչնչանանք։ Եթե ձեզ թվում է, որ արտասահմանյան ինչ-որ երկրում կարողանալու եք լավ ապրել, ոչ, երբեք ոչ մի անգամ ձեզ հարդ չի տրվել ուսումնասիրել Ամերիկայի Միացյալ Նահանգներում կարմրամորդների կյանքը, ինչպես են նրանց դիմում, կամ ամբողջ աշխարհում ցիգանների, գնչուների հետ ինչպես են վարվում, և այդպես էլ մեզ հետ են վարվելու։ Դուք չհասկացաք, որ էթնիկ հողի ցանկացած ոչ թե մետրը, ինչպես Նիկոլենք են ասում, մի երկու կիլոմետր առաջ են եկել, ոչ թե կիլոմետրը կամ մետրը մեկ քառակուսի միլիմետրի համար ամբողջ ազգը պետք է կանգնի, և դա է ճշմարտությունը, մենք կմահանանք։ Կարող ենք հայերս 10 միլիոն փամփուշտ վերցնել, բոլորից գնդակարել և վերանալ, բա պատիվը, բանա, որ այն մանչուկները սպասում են, որ նրանք էլ ապրեն, տեսնեն կյանքը իրենից ինչ է ներկայացնում, այդ ամենը։ Եվ աշխարհը ում ենք թողնում, բորենիներին։ Դրա համար հասկացեք, հայեր, պետք է ոչ թե խնդրել, աղաչել, ինչպես երեք դիտում էի Երևանում, եկեք, հավաքվեք, հիմա էլ դիմենք Իրանին, մեկ նաև գերագույն խորհրդի անդամ է պետք, և միանալով գնանք Իրանի դեսպանատուն, Իրանը մեզ պաշտպան կկանգնի, ոչ ոք ձեզ պաշտպան չի կանգնի։ Այսօր Հայաստանի դրությունը այնպիսին է, Հայաստանը դարձել է թղթադրամ, 4 տրիլյոն թղթադրամ Լևոնենք լափել տարել են, և միայն անապատ է այդտեղ, այդ ամենը, որը պետք է դառնար գործարան, գեղեցիկ դպրոց, գեղեցիկ գյուղ, աշխատատեղ, ամեն ինչ, այդ բոլորը դարձել է թղթադրամ, որը վերանալու է աշխարհի երեսից մի քանի տարի հետո, դառնալու է չիպավորված, աննասումներ։ Եվ եթե որևէ հայերի մեջ ցանկացած երկրում կա պատիվ, կա ամոթ, կա թասիբ, և կա հայի այրյոն արևորդիներ, ապա նրանք այս հատկապես վերջին տողերը, որը գրել եմ, այդպիսով կներկայանան անգլիական դեսպանատուն, կամ եթե ներս չեն թողնում պլակատներով, որ անգլիական դեսպանատունը անպայման կկարդա, թե հայերդ ինչ է գրել, ինչի մասին է խոսքը։ Եվ թագուհին արարիչ ազգին վայել է իր զորքով Մեծ Բրիտանիայի զորքով ոչնչացնի, կամ անվայել է ռուս, թուրք, ազերի բորենիների երախն ես տալիս, որը վայել չէ թագուհուն, հայ ազգը կարող է կանգնած մեռնել միայն։ Եվ սա է, այս մասը պետք է թողնեք, մնացածը գեղեցիկ կազմեք, դեսպանատներ, հատկապես Հայաստանում, որ հասկանան, որ Հայաստանի ներսում հասկացել են, որ ինչը ով է, կարող է գրել, որ
Լևոնը, Սերժը, Նիկոլը, բոլորը, դատախազներ, դատավորներ, դրանք բոլորը լրտեսներ, ծախված աննասումներ են, որոնք ոչնչացրեցին հայի անունը, հայի պատիվը։ Եվ ասեք, որ համաձայն ենք քո ցանկացած պայմանին, ինչպես ապրենք։ Իսկ եթե պետք է երկիրը տրվի թուրքերին կամ ռուսներին և նրանց տիրապետության տակ ինչ-որ մի մասս ապրենք, այդ դեպքում ավելի լավ է քո զորքով ոչնչացրու և թող մենք կանգնած մեռնենք։ Հասկացեք, ստրուկը դա քարշ է գալիս, չի ապրում, դրա համար մեկ անգամ եղեք մարդ և չունեք այլ տարբերակ։ Եթե այլ տարբերակ ունենայիք, ես կասեի եսպես արեք, կասեի եմպես արեք, եթե այս մարդը ձեզ պատասխանեց կամ արեց եմպես, որ հայ ազգը, Հայաստանը մնաց, ուրեմը ձեզ ոչ ոք ձերկ չի տա, դիտեք Մակեդոնիան, դիտեք այլ երկրներ, որը ինքը վերցրել է իր ձերքը, թող Պուտինը հարցակվի Մակեդոնիայի վրա, Սերբիան հարցակվի, մյուս Բալթյան երկրները հարցակվեն, թող Թուրքիան հարցակվի, այս մարդը ինչ կատարել է, նրա գլխով, գլխից վեր է, ոչ ոք չի թրչի, նույնիսկ ոտքերի մոտով ոչ ոք չի թրչի, դրանից ցածր։ Դրա համար այս ծաղրացուներին դիմելով կամ սա այսպես ասեց, նա այնպես ասեց, երեկ էլ Միացյալ Նահանգների կոնգրեսականը կամ այս ինչ գործիչը այսպես արտահայտվեց, այդ ամենը դրանք միայն խաղեր են, ինչպես հեռուստատեսությունն է խաղ ձեր ուղեղ աղբով լսնելու, նույնը դա, այդ ամենը խաղ է, կոնկրետ արդեն մահացող մարդը կամ ձերքը կցում է, ով իրեն կախարան պետք է անի, նրա դանակը խլում, նրա փողը կոխում, գիտի, որ են 7 հոգին էլ իրեն պետք է կախեն, կամ ձեր նման, ասում գոնե պարանը սապնեք, որ ցավոտ չլինի, դա հային վայել է, դա հային վայել չէ։ Դրա համար կատարեք նա, միակ տարբերակը դուք թողեցիք սա։ Իզոր ես էի խոսում, ճիշտ է մերոնց կողմից, ասում էի, որ եսպես արեք, եմպես արեք, մենք կգանք 2-3 տարում կստեղծենք, մեզ տարածություն է պետ փորձերի համար։ Եվ այսօր Ադրբեջանին, թե Ռուսաստանին կասեիր, ես ձեր մայրիկը, խելոք նստեք տեղները, թե չէ Բաքուն դառնում է մի հարկանի, Մոսկվայի Կրեմլան հետանում է։ Եվ ինչ, եվ ձեզ ինչ էր թված է հայաստանցիներին, որ այս անգրագետ բորենիները ձեզ պետք է բարձասնեին, երկիր պետք է ծաղկասներ կամ ապրեր, չէ որ նրանք ամեն մեկը դատարկ են ուղելով, նրանք տեսնում են ինչ-որ մի հարթություն, դրանից վերև նրանք չեն տեսնում։ Եվ նրանց մակարդակը մի չինի ցածրն է, նույնը սրանց բոլորի մակարդակը դա մի չինի ցածրն է, դա պատական չէ Անգլիայի թագուհին ընտրել այսպիսիներին։ Այսքանը, այսքանը, և հիշեք, ոչ մեկին, ոչ մեկի դուր գնալ, ոչ սրան խնդրել, ոչ նրան խնդրել, միանգամից պետք է գնալ ասել նրան, ով դրա տերն է, կամ այսպես կլինի, կամ այնպես կլինի, այսպես թե այնպես ոչնչանալու ենք, գոնե թող իմանա, որ մենք գիտենք ով է մեզ ոչնչացնողը, և թող մարդավայել մեզ ոչնչացնի, այսքանը։